Ինչպես եք, նախ էդ էլ հարցնեմ եւ երեւի ամեն մեկըդ պատասխանում եք ու ես եւս մեկ անգամ ուզում ասել որ այնքան լավ կլեր որ այս գոնե մի անգամ բոլորիդ հավաքած լինեի մի տարածքում եւ մենք կարողանայինք իրար հետ շփվեինք Եբայց մեր շփումը այսպեսին է եւ այնու ամենայնիվ այս շփման ար Revolutionները մենք տեսնում ենք ձեր պատասխանների եւ ձեր megennabanությունների մեջ ամեն մի մեր վիդեոների տակ։ Էսուրսվում ճոսել աշնորակալության մասին։ Եդ Մենք շատ հաճախ ենք օգտագործում այդ են բառը, շնորհակալ եմ ավելի կարճ տեսակը նաեվ ֆրանսերենից եկած մերցին միвёрտե շնորհակալ բառը մի քիչ ավելի երկար է բայց իր երկարության մեջ բավականին իմաստ կա այսինքն մենք շնոր են պարքևում երբ որ մենք շնորակալ լինում կամ երբ որ մենք ենք շնորակալ գրեմն հետևաբար մենք էք չնորը ապարքեվում արտաց։ Շնորհակալ լինելը բոլոր հավատամքների մեջ ամենակարևոր էմոցիաներից կամ ամենակարևոր շփման մշակույթին վերաբերող բաներից մեկն է։ Շնորհակալ լինելը ինչ է դնշանակում է, որ մենք ապահովում ենք հետադարձ կապը es կամ են մարթու հետ, ինչ որ մի բանի համար կամ մարտու կամ մի խոս մարդ կանց, հա, այսինքն երբ որ մեզ ինչ որ մի բանը արվում է, մենք դրա համար մենք դարձագանքում դա ենք եւ ասում ենք, որ մենք շատ շնորհակալ ենք։ Ինչ է շնորհակալությունը, ինչ նա առողջական առումով, ինչի է շնորհակալությունը ավելի կարեւոր, կան անշնորհակալ լինելը։ Անշնորհակալ լինելա եւ մեզանում այս վերջինս մենք շատ ենք դա նկատում մանավանդ բարեկամական հարաբերությունների մեջ, երբ որ Այս ընթեջը մի բարեկամն է, որը ավելի հնարավորություններ ունի եւ նա ինչ-որ բաներ անում է, նյութապես է օգնում կամ ինչ-որ նվերներով եւ եւ ինչ-որ մի ժամանակ, երբ որ նա չի միar ժամանակ նայել դա չի անում, իրենལ་ արդեն ոչ ոք չնարակալ չի, այսինքն մոռացվում է ամեն ինչը, ինչը որ նա արվել է եւ արդեն մարդում համար որ անում է, նա չնարակալ չի։ Ինչ է ինքը դրանով անում, նա կտրում է իր նկատմամբ եղած բարիաց կամ այդ դրամատրությունը երբ որ մենք շնորհակալ չենք առաջինա ինչ որի մասին ուզում եմ ասել մենք այլևս չենք ստանում այն ինչ որ կարող ենք ստանալ երբ որ մենք շնորհակալ ենք լինում մենք պետք է դրա մասին շատ լավ շատ ուժեղ մտածենք շնորհակալ մարդիկ դա այն մարդիկ են ովքեր որ շատ ավելի առողջ են չի անշնորհակալության մեջ կա եւ նախանձը կա եւ չկա մեծողությունը կա չընդունելը լավ բան բայց եթե մարդը շնորհակալ է իր նա ապահովում է հետադարձ կապը իր ընկերոջ բարեկամի մտերիմի հետ եւ նա հանդիստ է հետեւաբար եթե մենք հանդիստ ենք մենք շատ լավ գիտենք մենք ուրեմն են կարող ենք լինել բոլորովին ազատ եւ բոլորովին առողջ մարդիկ Мեն кроսэтин, որ շնորհակալ մարտա դա անշնորհակալ մարդը դա նախանձ է եւ բատ բաներ ցանկացող է եւ ամենակարևորը հիմա տեսեք մենք ապրում ենք մի ժամանակա շրջանում երբ որ դեպրեսիվ վիճակները բավականին շատ են շնորհակալ մարդը ինքը իր դեպրեսիաներից կարող է ազատվել ինչի որովհետեւ նա շնորհակալ է լինում նրա համար ինչ որ ունի հա եւ ասենք թե մենք գիտենք մենք խոսել ենք անգամ ինչ է բերում դեպրեսիան եւ դեպրեսիան ինչով է արտահայտվում եւ նաեւ դեպրեսիայի տարերից 1-ը, երբ որ մենք չենք գնահատում այն ինչը որ ունենք գնահատել շնորհակալ լինելը հասկանու եք չէ ոչ շնորհակալ լինելը դա մեզ զազատում է նաև դեպրեսիայից վերջի տարիներին ա, ագրեսիվ պահվածքները շատ տարածված են չէ մեկը մյուսի վրա յերիտասարներն են կրվում միջին տարիքի մեծ տարիքի մարդիկ ընտանիքներում եւ այլն շնորհակալությունը համարում որ նա ագրեսիա եմակարդակը իջեցնում է այսինքն եթե մարդը ինչ որ մի բանից նա ինչի է մտնում կրվի մեջ հա որովհետև ինքն է նաև ինչ որ спаսումներ ունի, նա ինչ որ բաները ուզում որ լինի եւ այդ բաները որ չեն ըն, այլ կնա ելի շնորհակալ չներա համար ինչը որ ցտացել է, նա մնում է անշնորհակալ եւ այդ ագրեսիան, որ նա ինչ որ մի բանը պետք է ստանար կամ ճիշտ է, եւ ճիշտ է ասել, ինչ որ մի բանը պետք է արվել իրա համար, չի արվել, նա դառնում է շատ ավելի ագրեսիվ։ Մենք պետք է նաև հասկանանք, որ շնորհակալ լինելը դա շատ բացասական է, իսկ ագրեսիան մենք գիտեք, չէ, ագրեսիան ինչին կարող է բերել, ագրեսիան կարող է բերել շատ տարբեր բաներին եւ մենք կարող են կրվարար դառնալ, կրվազան դառնալ, ագրեսիան բերի մեհըտու մեղավորության զգացումի, մեղավորության զգացումը խորանման է դառնում այլ ագրեսիվ վիճակ, եւ դուք իշում եք, որից շխտայած ռեակցիան ինքանընդհատ շարունակվում է լինել, որը որ մեզ տանում է դեպի գիտեք հոգեբանական ամդունտ а որ մենք չենք կարողանում ճիշտ ապրել, ճիշտ շփվել եւ մեր կյանքը դառնում է բավականին ճղճիմ ու վատ։ Օգեባնական բազային վիճակներից մեկը դա ինքնագնահատականի խնդիրն է եւ մենք, գիտեք, դրա մասին։ Հիմա ես էլի շնորհակալ մարտա իր ինքնագնահատականը շատ ավելի բարձրանում է։ Ինչի՞, որովհետեւ նա շատ լավ գիտի նա ինչ է արել, նա շնորհակալ է ամեն ինչին, ամեն ինչից give a նհասկանում եմ որ նա մարդկանց ինչ-որ բաներ է արել որի համար իրենն շնորհակալ լինում ինքն է շնորհակալ լինում երբ որ արածը լինում Այդ արդեն լինում, որտեվ շնորակալա եւ շնորակալը լինում, որտեվ արդեն արել է այդ բանը, স্তেղ արդեն ինքը ավելի հագիստ է նա հասկանում է, որ իրենք նա գնահատականը ավելի բարձր է եւ ինքը կարող է շատ եւ շատ բաներին աստնել։ Շնորակալ մարտիկ իրենք շատ ավելի մարտ են գիտեք ճանաչում։ Ինքը որ արդեն գիտի լավն ու վատը, լավն ու վատը զարնազանելը թաստ ու չորի, հա, ուղիղի եւ շեղբացի նա շատ ավելի սկսում եմ մարտահճանաչել երբ որ եթե նա տեսնում է որ իր արջև եթե ինքը շնորհակալ մարդ է եւ նա էլիментарно տեսնում է որ իր արջև ինչ որ ար շնորհակալ մարդ է նա արի լևս այդ մարդու հետ կարող է շփվել եւ հասկանում է որ ար շնորհակալ լինելը դա բոլորովին լավ վիճակ չի եւ ար շնորհակալ մարդը ինքը հետադարձ կապը չի ապահովում դիմացինի հետ եւ ինքը չի կարող համարվել դե լավովատ բառը ես չեմ ուզում ասել, բայց ինքը проблеմա ու որ մարտա անշնորհակալ մարտա եւ նրանք մեզանից ովքեր որ հիմա մեզնայում են դուք պետք է մի քիչ ավելի խորը թափանցեք ձեր մեջ եւ ոնց որ դուք ով որ դեզ լավություն չնե արել եւ դուք այդ մարդկան շնորհակալ չեք եղել դե հիմա ամենալավ ժամանակն է պետք ուսուցիչը շուտով անպայման իրեն շնորհակալ լինել որովհետեւ այն ինչը որ մենք անում ենք մենք մեր մերձավորների համար առաջի հերթին մենք դա անում ենք մեզ համար եւ այն ինչը որ մենք անում ենք մենք մեզ համար մենք դա անում ենք մերձավորների համար շնորհակալ մարդիկ لاف շարջապատ են ունենում որովհետև իրենք ապահովում են հետադարձ կապը անշնորհակալ մարդը ինքը կվերցնի ինչ որ մի բան է դա կարողալ լինի թե բարոյական արժեք թե նյութական արժեք եւ նայելուց չի էլ ուզենա ինչ որ մեկից նա անշնորհակալ իրանը էլ պետք չի իր այդ շփելնա չի հասկանում որ շնորհակալ լինելով նա ավելի երկարացնում է հարաբերությունները ավելի ճիշտ է э да сарքում э аվելի ճիշտ է կարուսում այդ հարաբերությունները դրա համար մենք պետք է անընդհատիշենք մեր շնորհակալ լինելու մասին մենք պետք է լինենք շատ շնորհակալ մեր երեխաներին də սովորեցնենք եւ անպայման դա ցերմանենք այս թե ով է հիմա այս նայում գուցե <th>որների մասին է խոսքը գուցե հարեւանի գուցե բարեկամի եւ այդ դեպքում դուք կհասկանաք որ ձեր զարգացումը չի կանգնում որ դուք անընդհատ շարունակում եք զարգանալ եւ շնորհակալ մարդա նամիշտ կարող է շարունակում է ստանալ, ստանալ եւ ստանալ ստանալ թե նյութական արժեքներ եւ թե դիեզերքից բոլոր դրական էմոցիաները լավ եղեք։ Ես ատուրախ եի։ Ցեսություն ձեզ համար։ Ցես ամենայն բարիք։